Lilith. Lilith. Duim Jagadagir. Aranz kez. İnce anıma hutsunu. Du heştanki derahtnes Lilith. Հրաշքների և հմայքների միակ դրախտն ես դու, երազն ես դու, հիացքն ու դյութանքը Լիլիթ, դու չճաշակված գաղտնուքն ես Լիլիթ, արևաղբյուրն ես դու Լիլիթ, բոլոր տանջող և ապրեցնող հրաբույրների արևաղբյուրը։ Անհաղթելի գինն ես դու, Լիլիթ, Լիլիթ, հավիտենական դու Լիլիթ, որքան էր բացատրում է ադամը, որ աստված իր համար է ստեղծել Լիլիթին, բայց Լիլիթը խույս է տալիս ադամից։ Ադամն ապրում և մեռնում է կյանքի անհուն, անսպառ կարոտով, հառաչելով և երազելով միայն Լիլիթին։ Սակայն ադամ նստած Եվայի կողքին, երբ լսում էր վարդենիների շրշյունը, նրա մեջ Լիլիթի շունչն էր առնում։ Դրախտի բույրերի մեջ Լիլիթի բույրն էր զգում, և սոխակների երկերի մեջ Լիլիթի ձայնը։ Երբ բարի Եվան գգվում էր ադամին, և իր սև մազերով ծացկում էր ադամի դեմքը, ադամ տեսնում էր սակայն Լիլիթի ոսկեհուր բարսերը միայն։ Երբ գոցում էր բիբերը, իր սրտի մեջ տեսնում էր Լիլիթի անհուն գեղեցիկ պատկերը, երբ նայում էր աստղերին, աստղերի մեջ տեսնում էր Լիլիթի աչքերը, և անհուն արևի մեջ ամբողջ Լիլիթին, և այն շնչում նրա շրտները, սակայն Լիլիթ էր արձագանքում նրա հոգին, և երբ ճիք էր անում Լիլիթին մորանալու, գրկում էր հավատարիմ Եվային, կրծքին սևմում, համքուրում, նա այդ ժամանակ Լիլիթին էր սեղմած տեսնում իր կրծքին, Լիլիթին համքուրում, Լիլիթին զգում, միայն Լիլիթին, և ապրեց ադամ, սպասելով ու տենչալով միշտ Լիլիթին, և մեռավ ադամ, հառաչելով ու երազելով մի միայն։ Իսահակյանի ստեղծագործ